Եթե ոստիկանության կենտրոնականի բաժնի աշխատակիցներ նորերս չբացահայտեին Խորենացու փողոցի շենքերից մեկում կատարված ավազակային հարձակումը, գուցե եւ չպարզվեր, որ որոշ մարմնավաճառներ նաեւ օտարերկրացի հաճախորդներից նախապես գումար վերցնելով ու փախչելով են վաստակում։ Սեպտեմբերի 8-ի երեկոյան Իրանի Իսլամական Հանրապետության մի քաղաքացի ոստիկանության կենտրոնականի բաժին դիմեց։ Հայտնում էր, որ սեպտեմբերի 6-ին Հանրապետության հրապարակից ընկերներով երկու աղջիկների հետ գնացել են Խորենացու փողոցի վարձակալած իր բնակարանը։ Իսկ քիչ անց աղջիկներին ծանոթ երեք անձինք մտել են տուն, սպառնացել ատրճանակով, իրենից ու իր ընկերներից հափշտակել $350, ձեռքի ժամացույց, բջջային հեռախոս ու ոսկյաշղթա, որից հետո խմբով հեռացել են։ Նշված անձանց արտաքին նկարագիրը ճշտելուց հետո քրեական հետախույզները սկսեցին որոնողական աշխատանքը։ Նախ ճշտեցինք այն մարմնավաճառների հավանական շրջանակը, որոնք հնարավոր է այդ օրը եղած լինեին Հանրապետության հրապարակում։ Հետագայում ձեռնարկած միջոցառումներով տեղեկություններ ստացվեցին, որ հնարավոր է նշված հանցագործությունը կատարած լինեն Բյուրեղավանի բնակիչ Սուսաննա Սարգսյանը, Երևանի բնակիչ Մարիամ Աբրահամյանը եւ վերջինիս ընկեր Հայկ Հովանիսյանը։ Սեպտեմբերի 8-ին Սուսաննա Սարգսյանին, իսկ 9-ին Մարիամ Աբրահամյանին եւ Հայկ Հովանեսյանին նշված հանցագործությունը կատարելու կասկածանքով բերման ենթարկեցինք ոստիկանության կենտրոնական բաժին։ Հարցականության ընթացքում թեև իրավապահներին հաջողվել էր պարզել, որ Սուսաննա Սարգսյանն ու Մարիամ Աբրահամյանը Հայկ Հովանեսյանի հետ հանցավոր համաձայնության գալով են որոշել հափշտակել իրանցիների թանկարժեք իրերն ու գումարը, սակայն տեսախցիկի առաջ նախնական պայմանավորվածության հանգամանքը հերքեցին։ Ամեն մեկն իր տարբերակն ուներ ու նրանցից յուրաքանչյուրը յուրովի ներկայացրեց կատարվածը։ Պայմանավորվածություն չի եղել։ Ես եմ եղել, իմ հետ միատ աղջիկ է եղել։ Մենք խոսացել էինք, որ Պարսիկի հետ ինչ որ հարաբերություն չի լինելու։ Լինելու է մենակ այն, որ մենք փողերը գլխից վերցնելու ենք ու դուրս գանք այդ տնից, իրանց խաբելով։ Տուրիստների հետ նստել ենք, թե ենք խմել։ Մենք մեր փողերը չենք վերցրել, ասում էի սուս, արի ոտներս կաղկցենք, մինչև այդ իրանց փողերը տված վեկալենք ու դուրս գանք։ Մտնում ենք բախնիկ իբր լողանալու ու փակում ենք դուռը ներսից, որ իբր լողանում ենք, ու ես ստեղ զանգում եմ Հայկոին, ասում եմ, որ սենց պատմության մեջ եմ ընկել, պետքա գաս։ Դուռը ծեծել են ու մտել են ներս։ Մի խոսքով մտնում են ներս, ես իրան ասում եմ ներկայացի որպես ոստիկան, որ կռիվ քաշքշուկ չլինի։ Ու սկսեցին տուրիստների վրան գորգորալ։ Ու ինքը հանում է իր վզից շղթայա հանում, տալիս է Հայկոին ինքնակամ։ Ինձ ասում էին, ասա ինչ ունեն, թող հանեն տան։ Ու հանում է իր ժամն անվիրում ու ասում է գնացեք այս տնից, մենակ թողեք գնացեք, ինձ ոչ մի բան էլ պետք չի ձեզանից։ Զենքը հանեց պայս տուրիստի վրա, ձեռով ասում էր նստեք։ Ի տարբերություն Սուսանի ու Մարիամի, Հայկն առհասարակ որևէ բացատրություն տալ չցանկացավ։ Հավատացնում էր, որ ինքը ոչինչից տեղյակ չէ, որ իրեն զրպարտում են, եւ սա այն դեպքում, երբ ոստիկաներին հաջողվել էր նրա մոտից հայտնաբերել ատրճանակն ու հափշտակված ոսկյաշղթան։ Մյուս իրերն ու գումարը հայտնաբերելու նպատակով ոստիկանները խուզարկեցին Մարիամ Աբրահամյանի բնակարանը։ Հափշտակված գումարը բջջային ու ժամացույցն այդպես էլ չհայտնաբերվեց, սակայն խուզարկության ընթացքում Մարիամը հյուրասենյակի պահարանից ոստիկաներին ներկայացրեց դեղնականաչավուն կանեփանման զանգված, հայտարարելով, որ թմրանյութն իրենն է և օգտագործում է։ Փաստի արդիվ քրեական օրենսգրքի 175-րդ հոդվածի 2-րդ մասի հատկանիշներով ավազակություն հարուցվել է քրեական գործ։ Հայկ Հովանիսյանի ընկերներին հայտնաբերելու ուղղությամբ ձեռնարկվում են միջոցառումներ։ Ոստիկանները կասկածներ ունեն, որ Սուսաննա Սարգսյանի, Մարիամ Աբրահամյանի և Հայկ Հովանիսյանի հանցավոր գործողություններից տուժել են այլ անձինք ևս, ովքեր կարող են դիմել ոստիկանության կենտրոնականի կամ մոտակա բաժին։